Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Դատախազությունում նշվում է այդ կառույցի հիմնադրման 101-րդ տարեդարձը, ելույթ է ունեցել գլխավոր դատախազը, նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ով շնորհավորել է դատախազությանը մասնագիտական տոնի առիթով։ Այդ կառույցի 1 տարվա աշխատանքը գնահատել է արդյունավետ, ըստ Փաշինյանի, հանցագործի տեղաբանտում է պետք է նաև արմատախիլ արվի քրեական ենթամշակույթը։ Ուզում եմ ասել, որ վերջին 1 տարվա ընթացքում դատախազության գործունեությունը հնարավոր է արդյունավետ, սա չի նշանակում անթերի։ Ես կարծում եմ, մեզնից ոչ մեկի գործունեությունը անթերի չի և ցավոք սրտի դժվար է ասել, դրանց կարողանանք մենք հասնել կատարելության դեպքում։ Բայց վերջին 1 տարվա ընթացքում ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության դատախազությունը հստակ ցույց դրեց, որ Հայաստանի Հանրապետության դատախազությունը իսկապես նոր Հայաստանի դատախազությունն է և պատրաստ է իրականացնել այն առաքելությունը, պատրաստ է կատարել այն գործառույթը, որ Հայաստանի Հանրապետության իշխանության բարձրագույն կրողը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը դնում է նրա առաջ։ Եվ այս առումով ես ուզում եմ դատախազության բոլոր աշխատողներին շնորհակալություն հայտնել իրենց կատարած աշխատանքի համար և հույս արեհայտնել, որ առաջիկայում այդ աշխատանքը կլինի ավելի արդյունավետ և ամեն օրվա, ամեն տարվա հետ Հայաստանի Հանրապետության ավելի ու ավելի շատ քաղաքացիները, բոլոր քաղաքացիները կտեսնեն, որ դատախազությունը իրենց դատախազությունն է, իրենց իրավունքի դատախազությունն է, իրենց անվտանգության դատախազությունն է և իրենց ապագան ապահովողական դատախազությունն է։ Եվ առաջիկա մեր անելիքները այս առումով շատ պարզ է։ Հանցագործը պետք է ստանա իր անխուսափելի պատիժը։ Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունից պետք է արմատախիլ արվի քրեական ենթամշակույթը։ Հանցագործի տեղը բանում է և հանցագործի տեղը այնտեղ է հանցագործ ազատության մեջ պիտի հայտնվի այն պայմաններում և մենք բոլորս ունենանք երաշխիքներ, որ հանրության համար նրա ազատության սպառնալիքները առնվազն բարոյական դիրքում։ Գլխավոր դատախազը նշեց, ես ուզում եմ շեշտել, որ կոռուպցիայի դեմ պայքարում այո մեր գործունեությունը, դատախազության գործունեությունը պետք է լինի առավել արդյունավետ։ Ընդ որում կոռուպցիա ասելով, մենք չպետք է հասկանանք, այսպես ասած, նախկի կամ ներկա կոռուպցիան, կոռուպցիա է, անկախ նրանից դա թույլ է տրվել նախկինում գործած պաշտոնյայի նկատմամբ, թե թույլ է տրվում այսօր գործող պաշտոնյայի նկատմամբ։ Եվ այս առումով մենք իսկապես անցյալի և ապագայի ճամփաբաժանի և խաչմերուկի առաջ ենք կանգնած, և ես կարծում եմ, որ իրավապահ համակարգի ամենակարևոր առաքելությունը անցյալի բառից նաև փոխաբերական իմաստով առաջ կարմիր լույս վառելն է և ապագայի առաջ կանաչ լույս վառելը և այդ ապագայի հասանելիությունը, այդ պաշտպանված իրավական օրինական ապագայի հասանելիությունը ապահովելը։ Հայաստանի Հանրապետության մեծագույն գլխավոր դատախազ, դատախազության հարգելի աշխատակիցներ, թույլ տվեք ևս մեկ անգամ շնորհավորել դատախազության աշխատողի օրվա և դատախազության կազմավորման 101-րդ տարեդարձի ուղղապատվության։ Շնորհավորում եմ։ Մինչև դատախազությունում միջոցառման մեկնարկը լրագրողները հարցեր են ուղղել հատուկ քնչական ծառայության ղեկավար Սասուն Խաչատրյանին։ Շրջանառության մեջ է դրված նոր հակակոռուպցիոն ռազմավարություն, որը ենթադրում է նաև հատուկ քնչական ծառայության լուծարում և այլ մարմնի ստեղծում։ Ինչպես է վերաբերվում Սասուն Խաչատրյանը այսպիսի հեռանկարին։ Ուսումնում հակացան լուծարելու մասին և այլ մարմնի ստեղծելու մասին, հա, խոսենք, ինչքանով է սա իրականության համապատասխան։ Իդրավ կայքում արդեն հրապարակվել է
հակակոռուպցիոն ռազմավարությունը, նախագիծը, եթե տեսել եք։ Ինձ պայքարն է կոռուպցիայի դեմ։ Այդ նախագիծը, որ կարդաք, ուսումնասիրեք, կտեսնեք, որ նոր հակակոռուպցիոն մարմինի ստեղծումը ենթադրում է ԼԿՑ-ի լուսավոր։ Բայց դեռևս դա նախագիծը կոնկրետ օրենք այս պահին շրջանառության մեջ դրված չկա, ապրենք կտեսնենք։ Այսինքն հնարավոր է ձեր պաշտոնին հրաժեշտ տալ։ Դա ես չեմ որոշում։ Մամուն է գրում է, որ այդ պաշտոնը դուք չեք զբաղեցի, այդ նոր ստեղծելի կարիքի պաշտոնը։ Կորեկտ չէ, ես նման բաների մասին հիմա խոսեմ, որովհետև այդ արդի ես չեմ։ Ազգային ժողովում հունիսի 28-ին գումարված արտահերթ նստաշրջանը ավարտվեց, առաջին ընթերցմամբ ընդունված օրինագծերը այսօր ընդունվեցին նաև երկրորդ ընթերցմամբ, այժմ մեկնարկել է բարձրագույն դատական խորհրդի անդամի թեկնածուի վերաբերյալ քննարկումը, Իմքայելը խմբակցությունը ԲԴԽ-ի անդամի թեկնածու է առաջադրել Աննա Մարկարյանին, Բարգավաճ Հայաստանից Արման Աբովյանը հայտարարել է, որ իրենք չեն հանդիպել թեկնածուի հետ եւ առաջարկել է նաև խմբակցությանը տալ նման հնարավորություն։ Ազգային ժողովի խոսնակալ են Սիմոն նա հայտարարեց, որ նիստը կսկսվի կեսօրին եւ մինչ այդ Բարգավաճ Հայաստանը հնարավորություն կունենա հանդիպել ԲԴԽ-ի թեկնածուին։ Հունիսի 28-ին գումարված արտահերթ նստաշրջանից անմիջապես հետո ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ հրավիրվել է ազգային ժողովի եւս մեկ արտահերթ նստաշրջան, որի օրակարգում մեկ հարց է՝ բարձագույն դատական խորհրդի անդամի ընտրությունը։ Բայց մինչ այդ նշված նախագծերը պետք է քվեարկենք։ Խնդրում եմ պատգամավորներին, եթե դուրս են եկել, վերադառնան դահլիճ, Վարման Կարքով, խնդրեմ Արման Աբովյան։ Բարև ձեզ, ես ոնց հասկանում եմ, բարձրագույն դատական խորհրդի անդամի թեկնածությունը պետք է քննարկվի, ճիշտ է, որ հայտարարեցիք, հա, սակայն Բարգավաճ Հայաստան կուսակցության ֆրակցիայի հետ հանդիպում չի եղել թեկնածուի և հրատապ էր ներկայացված, խնդրում ենք մեզ ժամանակ տալ հանդիպմանը և հանդիպումից հետո գումարել արտահերթ նիստ, որ մենք էլ մեր որոշումը ընդունենք։ Շնորհակալություն։ Իդեպ արդեն նիստը մեկնարկել է եւ ազգային ժողովի ամբյոնից ելույթ է ունենում ԲԴԽ-ի թեկնածուն Աննա Մարկարյանը, այժմ առաջարկում եմ ուղիղ եթերով հետևել։ Մենք այն խնդիրները, որոնք լուծման կարիք ունեն եւ որտեղ որ կարծում եմ բարձրագույն դատական խորհրդը իր անելիքն ունի։ Առաջին հերթին պետք է ապահովել դատավորների անկախությունը, իսկ ինչպես է դա ապահովելու։ Եվ դատավորների անկախությունը ապահովելու երաշխիքները մենք միշտ առաջինը փնտրում ենք սոցիալական ոլորտում։ Այո, սոցիալական ոլորտը պետք է կարգավորվի։ Ընդ որում խոսքը ես չէի տանի միայն աշխատավարձի առումով, մի քանի անգամ առիթ ունեցել եմ նշելու, որ ինձ համար ավելի կարևոր է, որ դատավորը զգա իրեն պաշտպանված, առաջին հերթին սոցիալապես, որը ոչ միայն աշխատավարձն է, այլ նաև կենսաթոշակը։ Քանի դեռ մենք բոլորս աշխատունակ ենք, մենք ապագայի մասին շատ չենք մտածում։ Այսինքն մտածում ենք, որ այսօր հնարավորություն ունենք այլ ընտրանքային տարբերակներով գումար աշխատելու, բայց ինչքան մտածում ենք ավելի մեծ տարիքի մասին, կարծես թե դա դառնում է երաշխիք, դառնում է ավելի գրավիչ։ Կարծում եմ կենսաթոշակային ֆոնդի բարձրացումը ինքնին կարևոր է։ Ընդ որում, սա ոչ թե մենակ իմ կարծիքն է, սա նաև միջազգային կառույցների կողմից բարձրացվող չափանիշներից մեկն է։ Քանի որ ինքս հանդիսանում եմ Գրեկոյում Հայաստանի պատվիրակության ներկայացուցիչ, կարող եմ ասել, որ հենց այդ կառույցում նշվում է դատական համակարգի ներկայացուցիչների կենսաթոշակային բավարար ապահովվածության մակարդակի երաշխավորումը։ Հաջորդ խնդիրը, որ անմիջականորեն կապված է դա սոցիալական երաշխիքներից բացի, դա նաև այն է, թե ինչպես է ապահովելու անկախությունը եւ ինքնավարությունը։ Դատարանները իրոք պետք է լինեն անկախ, բայց թե չպիտի լինի խոսքի վրա։ Այսինքն դա խոսքերով չենք անում այն։ Դատարանների անկախությունը պետք է զգա յուրաքանչյուր դատավոր։ Եվ այն հասարակական ճնշում, ինչ որ միտեղ սոցիալական մակարդակում ճնշումը, դրանից պետք է աշխատենք հնարավորինս զերծ պահել։ Այսինքն պետք է վստահենք դատարանին եւ պահանջենք, որ դատարանը արդյունավետ աշխատի։ Արդյունավետության մասին ենք խոսում, բայց ուշադրություն չենք դարձնում կարծես թե ծանրաբեռնվածությանը։
Իհարկե բազմիցս խոսում են, որ մեր դատարանները ծանրաբեռնված են, բոլորս ենք դասկում։ Վստահության էլեմենտներից մեկը դա ոչ միայն կոռուպցիայի դեմ պայքարի խնդիրներն են, որոնք որ մենք միշտ բարձրաձայնում ենք եւ չենք դադարելու այդ մասին խոսել, այլև գործերի քննման արագությունն ու արդյունավետությունը։ Եթե քաղաքացիական գործի քննությունը տևում է մի քանի տարի, բնականաբար դժվար է խոսել արդյունավետության մասին, նույնը վերաբերում է վարչական գործերին։ Ինչ պետք է անել, պետք է առաջին հերթին վերանայել այն դատական գործերի շրջանակը, որոնք որ այսօր քննվում են դատարաններում։ Նաև պետք է մտածել այլ ընտրանքային մեխանիզմների մասին, որոնք հնարավորություն կտան դատոթափել։ Օրինակ, նայեք, այսօրվա դրությամբ մենք չենք կիրառում մեդիացիա ինստիտուտ։ Հայաստանում դա չկա, բայց մեդիացիան ինքը արդյունավետ մեխանիզմ կարող է լինել, որը հնարավորություն կտա թոթափել դատարանների ծանրաբեռնվածությունը։ Հնարավոր լուծումներից մեկը, որը որ ես տեսնում եմ, բնականաբար փաստաթղթերի կազմման գործընթացի վրա դատավորները բավականին շատ ժամանակ են ծախսում։ Այդ առումով եւս աշխատանք պետք է իրականացվի, ոչ միայն դրանք էլեկտրոնային տարբերակով դարձնելու առումով, այլ բովանդակային առումով վերանայելու, այսինքն ինչ ծավալի եւ ինչ կոնկրետ դատակատվություն պետք է այնտեղ պահպանակվի, որը հնարավորություն կտա կրճատել ծանրաբեռնվածությունը։ Դատավորների թվի ավելացման մասին խոսում են բոլորը, ընդ որում բոլորը ասելով նկատի ունեմ միջազգային կառույցները, պետական կառույցները, նա այդ հարցը բարձրացվում։ Պետք է առաջին հերթին հասկանալ այդ գործերի բեռնաթափումից հետո իրականում նման առաջաշտություն կա, կարծում եմ դեռ այո, բայց պետք է ռեալ գնահատել եւ հասկանալ ինչպես դա պետք է իրականացվի։ Եվ որ խոսում ենք դատարանների գործնային արդյունավետության մասին, մի պահ եւս չպետք է մոռանանք, դա այն գործիքակազմն է, որ այսօր դատարանները ունեն։ Նայեք Հայաստանում ազգային ժողովում ընթացող քննարկմանը կարող եք հետևել լրատվական թողարկումից հետո, իսկ մենք շարունակենք ծրագիրը։ Բելարուսում 3 ավարտվել են եվրոպական խաղերը, դրանց 37 մարզիկով մասնակցում էր նաև Հայաստանը, Հայաստանի պատվիրակությունը տուն է վերադառնում 5 ոսկե, 3 արծաթե եւ 3 բրոնզե մեդալներով, ընդհանուր հաշվարկով զբաղեցնելով 11-րդ տեղը։ Ոսկե մեդալներ են նվաճել բրոնզկամարտիկներ Արթուր Հովանիսյանը, Հովանես Բաչկովը, Հունա հռոմեական ոչի ըմբիշ Արթուր Ալեքսանյանը, մարմնամարզիկ Արթուր Դավթյանը եւ սամբիստ Տիգրան Կիրակոսյանը։ Արծաթե մեդալների արժանացան սամբիստ Դավիթ Գրիգորյանը, մարմնամարզիկ Վահագն Դավթյանը եւ հունա հռոմեական ոչի ըմբիշ Կարապետ Չալյանը։ Բրոնզկամարտիկներ Կարեն Տոնականյանը եւ Գորներ Սիսյանը եւ սամբիստ Արսեն Ղազարյանը բրոնզե մեդալներ ստացան։ Գիտեք, 3 եվրոպական խաղերը, 3-րդ խաղերը ավարտվեցին Մինսկում եւ մենք շատ լավ արդյունքներով ենք վերադառնում Մինսկից, իհարկե առաջին խաղերի համեմատ, եւ ասեմ, որ մեր մարզիկները 3 բազմաթիվ մեդալներ են վերցրել եւ հիմնականում ոսկի։ Սոցիալական ցանցերում կատակներ են հնչում, թե տղաները մեր ոսկու պաշարն են նորից վերականգնում։ Իրականում դա շատ ոգևորիչ էր եւ վստահ եմ, որ այս արդյունքները շարունակություն են ունենալու եւ բազմապատկվելու են։ Ես մեր բոլոր մարզիկներին եւ նրանց մարզիչներին ջերմագույն շնորհավորանքներ եմ հղում։ Վերադառնալուց հետո նախարարությունում անպայման ընդունելություն կլինի, նրանց հետ կհանդիպենք եւ միմյանց նորից կշնորհավորենք։ Այս պահին ուզում եմ մեր բոլոր մարզիկների, մեդալներ նվաճած բոլոր մարզիկների անունները մեկ առ մեկ ընթերցել, որպեսզի մենք իմանանք եւ հիշենք եւ չմոռանանք մեր օրերի մարզական հերոսներին։ Նրանք են սամբոից ոսկի մեդալ նվաճած Տիգրան Կիրակոսյանը, բռնցքամարտից ոսկե մեդալ նվաճած Արթուր Հովանիսյանը, բռնցքամարտից ոսկի մեդալ նվաճած Հովանես Բաչկովը, ըմբշամարտից ոսկե մեդալ նվաճած Արթուր Ալեքսանյանը, մարմնամարզությունից ոսկե մեդալ նվաճած Արթուր Դավթյանը, արծաթե մեդալ ըմբշամարտում նվաճած Կարապետ Չալյանը, մարմնամարզությունում արծաթե մեդալ նվաճած Վահագն Դավթյանը,
Սամբոյում արծաթե մեդալ նվաճած Դավիթ Գրիգորյանը, Սամբոյում բրոնզե մեդալ նվաճած Արսեն Ղազարյանը, բրոնզքամարտում բրոնզե մեդալ նվաճած Գոր Ներսիսյանը, ուզում եի ասել ոսկե, վստահ եմ հաջորդը ոսկի է լինելու, եւ բրոնզքամարտում բրոնզե մեդալ նվաճած Կարեն Տոնականյանը։ Ես նորից բոլորիս եւ հատկապես մարզիկներին եւ մեր մարզիչներին շնորհավորում եմ ես հաջողության կապակցությամբ, եւ հետագայում արդեն մենք միասին բացի շնորհավորանքներ կքննարկենք այն հարցը, թե ինչպես ավելացնենք արդյունքները եւ դրական արդյունքները սպորտում եւ տարբեր մարզաձևերում, եւ ուրեմն գնանք առաջ։ Մինսկում մարզական խաղերի փակման արարողությանը հետևում էր նաև Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը։ Եվրոպական երկրների ղեկավարները մինչդեռ Մինսկ չէին ժամանել, իսկ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները այս խաղերի շրջանում դարձյալ բարձրաձայնում էին Բելարուսում մարդու իրավունքների հետ կապված խնդրահարույց վիճակի մասին։ Բելարուսում ավարտվում են եվրոպական խաղերը, խորհրդավոր առաջնություն, որի մասին մարզական աշխարհում քչերը գիտեն։ Միջոցառման փակման հանդիսավոր արարողությանը մասնակցում է նաև Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը, Ռուսաստանի ղեկավարը, ինչպես նաև մի շարք այլ առաջնորդներ, բայց ոչ եվրոպական երկրներից։ Թեև պաշտոնական Մինսկն ակնկալում էր, որ 100 միլիոնավոր դոլարներ ծախսելով եւ իր հարկի տակ հյուրընկալելով եվրոպական խաղերը, կբարելավի իր վարկանիշը աշխարհում, միջազգային հանրության ուշադրությունը սևեռելով Բելարուսա կամ ֆոլկլորի ու հյուրասիրության վրա։ Միջազգային մամուլը, սակայն, այդպես էլ չանդրադարձավ Ալեքսանդր Լուկաշենկոյի վարչակազմի համար այդ կարևոր միջոցառմանը։ Եվրոպեյսկիե իգրը վաժնե սաբույթիա, կոտորոյ դալժնո պրիդաթ պրեշսո իդեոլոգիչեսկի իմպուլս նաշումո օբշեստվո, եշշո բոլշե կոնսոլիդիրովատ նացիո։ Արևմտյան հեղինակավոր լրատվամիջոցները հիմնականում անտեսեցին Մինսկում անցկացվող այդ թանկարժեք իրադարձությունը։ Փոխարենը իրավապաշտպան կազմակերպությունները եվրոպական խաղերի լույսի ներքո հիշեցնում են Բելարուսում առկա խնդիրների մասին, Եվրոպայի վերջին բռնապետությունում ընդունված հակաժողովրդավարական ավանդույթների, քննադատող ձայները խլացնելուց մինչև մահապատժի կիրառում։ Եվրոպական խաղերի մեկնարկից ընդամենը երկու շաբաթ առաջ էր, երբ Վեսնա իրավապաշտպան կազմակերպությունը հայտնեց ռուսական բանտում պահվող հերթական դատապարտյալիի մահապատժի մասին։ Կազմակերպությունը, որը 10 տարի է հետևում է եվրոպական մայրցամաքում վաղուց չեղարկված այդ պատժաձևի Բելարուսում կիրառելու պրակտիկային, հայտնում է, որ տարեկան 4-ից 6 մարդ դատարանի կողմից նման ճակատագրի է արժանանում։ Եվրոպական խաղերի միջոցով աշխարհին զարմացնելու նպատակով Բելարուսի անփոփոխ նախագահը տասնյակ միլիոններ է ծախսել նոր ենթակառուցվածքների, մարզական դահլիճների եւ այլ կազմակերպչական աշխատանքների տանկերի համար, պարբերաբար հայտարարելով, որ երկրի դռները բաց են երկորների համար։ Պաշտոնական Մինսկը ընդհուպ վիզային արտոնություններ է սահմանել մի շարք երկրների քաղաքացիների համար անարգել Բելարուս այցելելու համար։ Որոշ արտասահմանյան լրատվամիջոցներ այդուհանդերձ շտապել են զգոնության ազդակ խղել Բելարուս այցելողներին եւ զգուշացրել կարևոր կանոնների մասին այդ երկրի իշխանությունների հետ հնարավոր կոնֆլիկտից խուսափելու համար։ BBC-ն օրինակ հորդորել է խուսափել ԺՎ Բելարուս, ողջուն Բելարուս մեղբարակապակցության արտաբերումից, հատկապես միլիցիոներների, ադմինիստրատորների եւ այլ պաշտոնատար անձանց ներկայությամբ։ ԺՎ Բելարուսը երկրի ընդդիմության գլխավոր կարգախոսներից է, որը հաճախ կարելի է լսել փողոցային ակցիաների ժամանակ։ Այդ կարգախոսը հնչեցնող ակտիվիստները բազմից սեմբերման ենթարկվել եւ պատժվել հակակառավարական կոչեր հնչեցնելու համար։ Եվրոպական խաղերի գաղափարի հեղինակը հիշեցնենք Փաթրիկ Հիքինը, եվրոպական օլիմպիական խաղերի նախկին ղեկավարը, ով Բրազիլիայի Օլիմպիադայի ժամանակ ձերբակալվել է Տոմսերի ապօրինի վաճառքի համար, այնուհետև մեղադրվել փողերի լվացման եւ հարկերից խուսափելու մեջ։ Այս օրերին նա Մինսկում պատվավոր հյուրերի շարքում է։ Եվրոպական խաղերը առաջին անգամ հիշեցնենք 2015 թվականին անցկացվել են Բաքվում սկանդալների, բռնաճնշումների ուղեկցությամբ։ Հենց խաղերին զուգահեռ, ինչպես գրում են տեղական լրատվամիջոցները, Ալիևի վարչակազմը ձերբակալում էր ընդդիմախոսներին, թույլ չէր տալիս անգամ հիմնական եվրոպական կենտրոնների լրագրողներին մուտ գործել երկիր խաղերը լուսաբանելու համար։ Բաքուն կոշտ քննադատության թիրախում էր հայտնվել նաև այդ խաղերին հայազգի մարզիկների մասնակցության հետ կապված խոչընդոտներ ստեղծելու համար։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, թարմ նորություններով լրատվական թողարկումը եթերում կլինի 14:00-ին, մինչ այդ ժամանակ։